Dovete morare nova? Ένα χρόνο από τα νόρια. Δεύτερο χρόνο δεν είναι, μια σκοντσούμ, κάρελε, άντε σταχμιρόπαιο. Όβα εστάχει τον ωραίνο, χοντσούμε με νερκάνακ. Ουρά τον ωραίνο εστάχει, χοντσούμε με νερκάτσικ. Όβα τον ωραίνο εστάχει. Ουρά τον ωραίνο εστάχει. Άσε τι ουρά τον ωραίνο. Τον ωραίνο ουρά εν τσέκ ծառերը կտրուն, կարա մի մանամ. Να πάρξει να ձևավորում. Ձևավորում, α? Եկա հաս ճյուղը կտրերը ձևավորում, α? Ուրա սրալ ստեի տնորենը. Ես իմ գործին եմ, խնդրում եմ ասեք ուրա տնորենը. Տնորենը ուրա? Ես տնորենին եմ խնդրում, պահանջում եմ տնորենին այստեղ. Տնորենին եմ ուզում. Բայց ինչ ես մտել ստեղ, դու ես ստեղ հրաման տալիս ծառերը կտրելու. Լավ չես անում. Եկա ճյուղը ոնց կտրեցել են այի. Սա կոչվում է ձևավորում, տնորենն ասում է, որ սա ես ձևավորում եմ անում, դիզայն եմ անում, ճղի հաստությունը տեսեք ինչքան է, ու սա կոչվում է դիզայն, իսկ սա ստեղ կտրում է երրորդ ճյուղը. Կներկայանա ով եք? Ես? Այո, հենց դուք. Ես ձեզ ասեն են տնորենը, գնացեք իրան տասը։ Տնորենը չի ներկայանում, ես ձեզ եմ ասում, դուք եք կտրում ես պահին, դուք եք կտրում ծառի ճյուղերը։ Այդ հաճելի չէ, լեմ կայնեմ ես ծառի վրա դողալով կդրեմ։ Ուրեմն ի՞նչ եք, մի ենթարկվեք անօրինական հրաման։ Ես դրա համար աշխատավարձ եմ ստանում։ Անօրինական հրաման կատարել համար աշխատավարձ եք ստանում, ես իրենց հետ խոսեցի։ Եվ ինչքան գնացած կտրողին պատասխանեցու՞ն։ Ասում եմ, մենք կապ չունենք։ Ուրեմն խոսեք կապ չունեմ, մեկ եք կտրեք ինչ ուզում եք արի։ Այդպես ի՞նչ եք ծառի։ Ձևավորում եք ինչ ուզում եք։ Այո, սա կոչվում է ձևավորում ու դուք շարունակում եք։ Մի շարունակեք իրանց գործը, ի՞նչ եք ծառի։ Ինչու՞ մի շարունակեք։ Ես առանձին մարդ եմ, կարաս չնկարես։ Հանգիստ։ Հանգիստը ո՞րն է ձու, գիտես ով եմ ես։ Ես էլ գիտեմ ով եք դուք։ Ի՞նչ ով եմ ես։ Շամենը քաղաքացի է, որ կատարում է իրանց հրամանը։ Որ քաղաքացի մն չի, ընդ բնակության վար չեն տալիս, որ ունենամ ես կարնամ ընտրություններին եմ մասնակցում։ Եկել ես առաջ նկար Քաշյանը ասեց։ Քո՞ հանգարտ կամերային։ Գնացի իրանք էլ չկարտան փոսել։ Ես իրանք էլ փոսեց, իրանք այնքան բախկոտեն, որ գնացի մտան դրան հետևը։ Ես իրանք մոտ գնացի։ Ձեզ էլ իջացեցի ծառը, որ չկտրեք։ Ո՞վ ասեի տնորենը, խնդրում եմ ասեք ինչ եք այս ծառերը կտրում։ Ես ձեր չեմ խոսում, ես ձեզ խոսեցի, ավարտեցի, դուք ձեր պարտականությունը եք կատարում։ Ես ասեմ, թողեց այդ ովը, որ մտածում է դրա մասին, թո մտածի, որ ես ոնց եմ ապրում։ Ուրախ եմ, ինչ ասեմ։ Ո՞վ ասեի տնորենը։ Մեկ է ծանրերը փոխում են մեկ։ Այսինքն ձեզ որևէ մեկը տնորինության հետ կապ չունի։ Իրանց հետ խոսեց, իրանք փախան, ձաձա ջան, հիմա ուզում եմ հասկանամ, դու ինչ էիր կտրում, դու ի՞նչ ար։ Պետք չի այտենց բան անել, սա մեր պետությունն ա, փաղացինը չի։ Դե մենք էլ ենք ասում, ես էլ ասեցի, բան որ ես, ի՞նչի մի կատարի դրա հրամանը, ապրի, մալեդես։ Ասում եմ ինքը մեքենա չնստա, փողոցով փախավ։ Խնդրում եմ, ծախում, ա։ Մի փախեք, է։ Ձեր պետությունն է ծախում, հեսա ծառն է ծախում, վաղը պետությունն է ծախում։ Ուր ես փախնում։ Ծառի ճյուղը կտրել։ Սա ո՞վ է տվել, էս Հարևանի քաղաքապետարանը հրաման է տվել, որ էսա։ Երևան քաղաքապետարանը հարգելի, էսա ծառը նկարած է, էլի։ Իմանեն հսկա ծառը էսա պետք է կտրեք։ Որ ծառը պետք է գնանք, գնանք ցույց տվեք։ Այ հիմա նայ։ Էս ուտի։ Չեմ ասում, էս ուտի չպետք է կտրվի։ Այս ճղի տակ կարել է բանտալ փակաշել վերև։ Ոչ, ասի ոչ։ Շատ սիրուն, ոնց է պապս էր անում։ Այս ծառը պետք է կտրվի։ Քոքիս պետք է կտրվի։ Ինչի՞, քանի տարեկան ծառը։ Ինչի՞ պետք է այս ծառը կտրվի, ուզում եմ հասկանամ։ Եկեք բացատրեք։ Այդ փաստաթուղթը նայեմ, էլի։ Նկարը վիդեոյով չէ, ֆոտոյով չտեսնում եմ, ահա։ Տեսնում եմ։ Արտեմ փոխվել է, քամյանում ծրծրում է, անջատ է արմատների իրարից։ Մի հատ այլ է հրամանը կարդամ։ Նաման, չէ, քաղաքապետին եմ գրել։ Դուք եք գրել։ Քաղաքապետը գրում է, համաձայն ձեր
Ուղղակի այս էս մի հատ ծառ Երևանում աճացնելու համար կարող է իմ կյանքս արդեն բավարար չլինի, որովհետև իմ կյանքս կարող է բավարար չլինի։ Իմ համար ամբողջ խնդիրը դա է կայան։ Ես մի քիչ հայկական վարիանտով ձեզ ասեմ, մեծ շնորհակալություն կհայտնեմ, եթե դուք ասեք, որ ես չկտրեմ։ Ես հիմա ման եմ գալի, միշտ կտրեմ։ Դուք հիմա դուք այդ այգում ի՞նչ եք աշխատում, ինձ այդ հետաքրքիր է, որ ձեր վրա նման ձևի պատասխանատվություն է դրած։ Ես գործադիր տնօրեն եմ։ Այդ այգու, մանկական զբոսայգու գործադիր տնօրենն եք, այսինքն դուք եք չէ՞ ահազանգել կոնկրետ քաղաքապետարան, որ ասած վթարային ծառ։ Ես եմ դա, ես մասնագետ եմ։ Հաջողություն։